Բարեբոլորին, տեսանյութում լուսնային 4-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է մարտի 13-ին ժամը 08:39-ից մինչև մարտի 14-ը ժամը 07:49։ Օրվա կարգախոսը դա մտածեք նախքան որևէ բան անելը։ Օրվա գույները կանաչ, մանուշակագույն և դեղին, իսկ օրվա քարերը դա նեֆրիտ, օձը և ամազոնիտը։ Օրվա խորհրդանիշը գիտելիքի ծառն է, ընտրություն բարու և չարի միջև։ Պասիվոր է, եղեք հանգիստ, առանց ավելորդ աղմուկի անցկացրեք այս օրը։ Անտառում զբոսանքի, աղոթքների, մեդիտացիայի, նախնիների հիշատակի և գրքեր կարդալու օրը։ Մտածեք ձեր հետագա ճանապարհի մասին, գտեք ձեր ուղին, 4-րդ լուսնային օրը շատ բարենպաստ է մարզումների համար։ Ցանկացած որևէ բան կապված տեղեկատվական տեխնոլոգիաների կապի, հեռախոսակապի, ինտերնետի հետ ամեն ինչ լավ կստացվի։ Այսօր չպետք է արագ որոշումներ կայացնել, ավելի լավ է ամեն ինչի շուրջ 10 անգամ մտածել և միայն դրանից հետո որոշում կայացնել։ Կոլեկտիվ աշխատանք խորուրդ չի տրվում, ծառեր չի կարելի կտրել։ Այսօր նաև կարող եք տեսնել մարգարեական երազներ, անգամ կարող են ձեր մահացած նախնիները գան ձեր երազին, դա բացատրություն ունի։ Այս լուսնային օրը ռոմանտիկ ժամադրության համար հարմար չէ, հատկապես եթե դրանից շատ բան եք սպասում և մեծ հույսեր եք կապում։ Եթե ունեք ավելորդ կուտակված խնդիրներ, ապա ավելի լավ է դիմեք մասնագետի օգնությանը, եթե իհարկե ձեզ շփոթված և անօգնական եք զգում։ Լուսնային 4-րդ օրը ավանդաբար կապված է ընտանիքի շարունակության հետ, և այսօրվա բեղմնավորված երեխայի միջոցով նախնիներից մեկը կվերադառնա ընտանիք։ Լուսնային 4-րդ օրը բեղմնավորված երեխան լինում է քնքուշ, բոլորին սիրող։ Հաճախ իրենք լինում են ընտանիքի ֆավորիտները և շրջապատված են լինում բոլորի սիրով։ Այդ իսկ պատճառով երեխան կարող է ծուլ դառնալ, դրա համար հարկավոր է զգուշ լինել դաստիարակության հարցում, որպեսզի չփչացնեք իրեն։ 4-րդ լուսնային օրը ծնված երեխան կարող է մեծանալ շատ էգոիստ։ Ծնողներից ոմանք կվերսկսեն հոգեբանական գրքեր կարդալ, որպեսզի կարողանան վերահսկել իրենց երեխային և ճիշտ ուղու վրա ուղորդեն։ Այսօր ծնված մարդկանց մեջ կա որևէ առեղծված, որն իրենք բացահայտում են իրենց ամբողջ կյանքի ընթացքում։ Նրանք իրենք իրենց լիովին չեն ճանաչում։ 4-րդ լուսնային օրը փայտի հետ ցանկացած աշխատանք հաջող կլինի, ինչ էլ որ անեք դրա հետ՝ սղոցում, կտրում, հղկում և այրում։ Ծառերի հատում անթույլատրելի է, լավ ժամանակ է տունը մաքրելու համար։ Այս ժամանակահատվածում ծառերի ետումը խորուրդ չի տրվում, քանի որ կարող եք վիրավորել։ Նույնիսկ ծաղիկներ հավաքելը հատկապես արմատով անհնար է։ 4-րդ լուսնային օրը հարմար է փայտամշակման հետ կապված շինարարական աշխատանքների համար։ Հյուսնագործներ, ատաղծագործներ, փայտի փորագրիչներ, բաց մի թողեք ձեր հնարավորությունը։ Այսօր դուք կարող եք կառուցել նավեր և ջրաղացներ։ Առողջություն։ Ալկոհոլ չի թույլատրվում, զգուշ եղեք, որ անգինայով չհիվանդանաք։ Եթե այնուամենայնիվ վարակվել եք լուսնային 4-րդ օրը, ապա պետք է անհապաղ դիմել բժշկի և վերացնել պատճառը։ Եթե չեք ցանկանում անհարմարություն զգալ, չեք ուզում կարոտի և տխրության զգացում ունենալ, վախի զգացում մտերիմների և երեխաների համար, չեք ուզում, որ իմունիտետը նվազի և կոկորդի ցավ առաջացնի, ուրեմն վարսավիրանոց մի գնացեք, մի կտրեք ձեր մազերը լուսնային 4-րդ օրը։ Միայն կարելի է երեխաների մազերը կտրել, հարդարել, իրենց համար բարենպաստ է։ Մազերի ներկում, թեկուզ արմատները ներկելով, դուք կփոխեք ձեր կյանքը, կկայունանա ֆինանսական վիճակը և կարիերան։ Ամբողջությամբ մազերի երանգը չարժ է փոխել, պետք է ներկեք այն երանգը, որն այս պահին ձեր մազերի վրա է, պարզապես թարմացրեք այն կամ ներկեք միայն արմատները։ Եթե որոշել եք կտրուկ փոխել մազերի երանգը, ապա ավելի լավ է սպասեք ավելի բարենպաստ օրերի։ Այսօր կարող եք միայն խնամել ձեր մաշկը, աչքերի տակից պարկերը հեռացնել։ Դրա համար առավոտյան և երեկոյան կարող եք քերած կարտոֆիլի դիմակներ դնել։ Առավոտյան և երեկոյան 5-ից 10 րոպե կարելի է երիցուկի թուրմեր կամ մահադոնասույի թուրմեր քսել։ Դիմակը հեռացնելուց հետո քսեք Ա և Ե վիտամիններով կրեմ, աչքի ներքին կտրվածքից ստորին կոպի երկայնքով դեպի քունքերը։
20 րոպե հետո տաք թեյով թրջած բամբակյա կտորով հեռացրեք դիմակի եւ կրեմի հետքերը։ Ֆինանսների հետ կապված բոլոր գործերը կարող են այնքան էլ լավ չընթանալ, խորուրդ չի տրվում սկսել նոր գործեր, բայց ավելի լավ է շարունակել սկսածը։ Կարող եք ուղղել նաև սխալները։ Գործնական եւ ֆինանսական գործարքների համար 4 լուսային օրը շատ հաջող է։ Հաջողությամբ կլուծվեն ֆինանսական խնդիրները, պայմանագրերի կնքում, տեղեկատվության մշակում, կարևոր որոշումների կայացում, ձեր բիզնեսում ֆինանսներ ներգրավելու հետ կապված պայմանագրերի կնքում։ Այնուամենայնիվ պետք է որոշ չափով զգուշ լինել, վերլուծել ամեն ինչ, առաջ շարժվել սխալներից խուսափելու համար։ Վատ նշան է համարվում, եթե ձեր մազերը խճճվում են քնած ժամանակ։ Դա հուշում է, որ դուք շփոթված եք բարու և չարի հասկացությունները։ Երբեմն սպիտակը սևի փոխարեն, այնուհետև սևը սպիտակի փոխարեն։ Այսօր բույսերի և հողի հետ ցանկացած աշխատանք բարենպաստ է։ Եթե ցանկանում եք այսօր հարսանիք անել, ապա այսօրը կնքված միությունը ամուր չեն լինի։ Եղունգների վերականգնելու և ամրացնելու իդեալական ժամանակն է այսօր կարող եք անել։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Կյանքի դժվար խնդիրների լուծում։ Սովորական տնային գործեր։ Մեկ օր ընտանիքի հետ։ Ինքնավերլուծություն և մտավոր գործունեություն։ Եվ սիրային ժամադրություն։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը։ Ֆիզիկական վարժությունից, շատակերությունից, արագ սնունդից, լուրջ իրադարձություններից և հանդիպումներից, նաև աշխատել մեծ թիմերում, ճամփորդություններ և գործողումներ։ Այսօր չորեքշաբթի է և Մերկուրի օրը։ Շատ ակտիվ օր է այսօր։ Հագեցած տարբեր միջոցառումներով, ճամփորդություններով, հանդիպումներով և ծանոթություններով։ Շատ լավ օր է առևտրի համար, շփման համար, ընկերական միջավայրում հանդիպումների համար, նոր ծանոթությունների, տոնական միջոցառումների համար նույնպես։ Առևտրի հետ կապված ցանկացած գործողություն հաջող և շահավետ կընթանա։ Եթե որևէ գործարքներ ունեք, ինչ-որ թանկարժեք իրերի հետ կապված, անշարժ գույքի, շքեղ ապրանքների, նաև սարքավորումների հետ կապված, ապա հիանալի կանցնի։ Ճիշտ է, լուսնային օրը այդքան էլ թույլ չի տալի ճամփորդություն, բայց եթե գնաք, Մերկուրին ձեզ կարող է օգնել այդ հարցում, որպեսզի խոչընդոտների չհանդիպեք, նաև խնդիրների և անախորժությունների։ Եվ օրվա բացասական կողմը հնարավոր է նաև խաբեություններ, խոսքերի մեջ, շփման մեջ շատ սխալներ լինեն, սուտ լինի։ Եվ այսօր փորձեք չգերագնահատել ձեր ուժերը և ձեր վրա չվերցնել ավելի շատ աշխատանք, քան իրականում հարկավոր էր։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։